Our honorees, President of Azerbaijan, մեր պատվավոր մրցանակակիրներին՝ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Պետք է համաձայնեցնենք, թե ով է առաջինը խոսելու։ أن نتفق من سيبدأ بالتحدث أولا. Your Highness, Mr. President of United Ձերդ Գերազանցություն, Արաբական Միացյալ Էմիրությունների պարոն նախագահ։ Bin Zayed Al أخي Nahyan, العزيز محمد بن زايد آل members نهيان، of the judging committee, ladies and أعضاء gentlemen. لجنة التحكيم الكرام First of all, I'd like to والجمهور. express my gratitude to أولا Նախ և առաջ իմ երախտագիտությունն եմ հայտնում դատավորների հանձնաժողովին այս մրցանակի համար։ for me to receive لاستلام هذه Մեծ պատիվ է ստանալ մրցանակ, որը կրում է founder of UAE, مؤسس دولة Արաբական Միացյալ Էմիրությունների հիմնադիր երջանկահիշատակ շեյխի անունը։ and actions Մեծն առաջնորդ, ում գործողությունները և տեսլականը վերափոխել են most prosperous and successful. Արաբական Միացյալ Էմիրությունները աշխարհի ամենա My dear brother Sheikh Mohammed բարեկեցիկ և հաջողված երկրներից մեկին։ policy of his father إلى واحدة in من development, in الأكثر الدول progress, نجاحا وازدهارا في in العالم. continued modernization. Today UAE is really an Այսօր example for many Արաբական Միացյալ countries Էմիրությունները իսկապես օրինակելի է բազմաթիվ երկրների համար, թե ինչպես վերափոխել երկիրը, ինչպես փոխել, ինչպես կառուցել հասարակություն, որն ապրում է խաղաղության, ներդաշնակության մեջ, հասարակություն, որը խորը կապեր ունի իր պատմական արմատների հետ, բայց միևնույն ժամանակ հայացքը հառած է դեպի ապագա։ I'd like to express gratitude Ցանկանայի to երախտագիտություն His հայտնել Eminence, Grand Imam of Al-Azhar, նույն սրբություն Dr. Ahmed Al-Tayeb, մեծն and His իմամ Holiness դոկտոր Ահմեդ Pope Ալ-Թայեբին Leo և նորին for their սրբություն Հռոմի contribution to պապին, the ովքեր interreligious dialogue աջակցում են միջկրոնական and their երկխոսությանը efforts և to bring ջանքեր civilizations գործադրում, որպեսզի close to each other. քաղաքակրթություններն ավելի մոտ դարձնեն I միմյանց։ also express gratitude Իսկ երախտագիտություն to եմ all հայտնում the նաև colleagues բոլոր who գործընկերներին, addressed their ովքեր kind messages to this ceremony. բարի Once խոսք էին again, հղել այս underlining the արարողության առթիվ, importance կրկին of ընդգծելով, թե peace որքան between կարևոր է Azerbaijan խաղաղությունը and Armenia, Ադրբեջանի և not only Հայաստանի միջև for և ոչ our two միայն մեր countries, երկու but երկրների for համար, broader region. այլ նաև ողջ We were at տարածաշրջանի։ war for more than 30 years. Մենք ավելի քան 30 տարի Now we պատերազմի live in մեջ էինք, peace հիմա մենք ապրում ենք խաղաղության for մեջ։ 6 months. Արդեն 6 As I ամիս է։ said many times, Ինչպես we are բազմիցս եմ ասել, մենք սովորում ենք։ learning to live in peace. Սովորում ենք ապրել I can խաղաղության tell you մեջ։ it's a special feeling. Ես կարող եմ ասել, որ դա We never lived առանձնահատուկ in զգացողություն է։ peace Մենք երբեք չենք ապրել since we խաղաղության մեջ։ became independent. Անկախություն ձեռք բերելուց And ի we վեր։ are learning fast. Մենք արագ ենք սովորում։ So last 6 months Վերջին 6 since the historical ամիսներին summit in Washington, Վաշինգտոնում կայացած hosted by պատմական US գագաթնաժողովից President հետո, որը Donald Trump, հյուրընկալեց ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ was the Տրամպը, months of partnership, cooperation գործընկերության, համագործակցության towards միջոցով մենք long-lasting and շարժվում ենք eternal տևական և մշտական I'd like խաղաղության also to ուղղությամբ։ Ես express կցանկանայի նաև gratitude to երախտագիտություն հայտնել President of United States, ԱՄՆ-ի Donald Trump, նախագահին Դոնալդ for his Տրամփին contribution to peace between Azerbaijan and Ադրբեջանի և Armenia. Հայաստանի միջև խաղաղությանը աջակցելու համար։ Նա եռակողմ գագաթնաժողով 8 August հյուրընկալեց 2025, 2025 թվականի օգոստոսի which 8-ին, resulted որի արդյունքում in initialing a peace agreement նախաստորագրվեց between Armenia and խաղաղության Azerbaijan համաձայնագիրը Հայաստանի և Ադրբեջանի signing the միջև joint և declaration. ստորագրվեց համատեղ President հռչակագիր։ Trump also signed it Նախագահ Թրամփը as a նույնպես այն witness, ստորագրեց որպես thus վկա։ putting an end Այդ to a կերպ long-lasting վերջ three-decade դնելով plus 3 տասնամյակ bloody, deadly երկար տևած conflict. արյունահեղ և մահաբեր These 6 months, հակամարտությանը։ as I Այս 6 said, ամիսներն, ինչպես ասացի, were very important for շատ development կարևոր էին of our զարգացման համար, relations. մեր We not հարաբերությունների only զարգացման համար։ lifted Մենք ոչ միայն restrictions on վերացրեցինք cargo սահմանափակումները transportation through բեռնափոխադրումների Azerbaijan համար to Armenia, Ադրբեջանի միջոցով but դեպի also Հայաստան, այլ started նաև սկսեցինք to export oil products to արտահանել Armenia. In other նավթային words, in these ապրանք 6 դեպի months, Հայաստան։ Այսինքն, այս 6 we ամիսների started ընթացքում մենք սկսել ենք cooperation. We are now համագործակցել։ increasing our trade Այժմ մենք relations. ավելացնում ենք մեր And this morning I առևտրաշրջանառությունը և met my առավոտյան ես Armenian colleague and we հանդիպեցի իմ discussed հայ how գործընկերոջ to հետ ու move մենք forward. քննարկեցինք ինչպես And առաջ definitely շարժվել և today's միանշանակ է, award որ այսօրվա ceremony and appreciation of մրցանակաբաշխությունը our և մեր efforts ջանքերի այս by this գնահատումը distinguished judging այսպիսի committee պատվարժան and all our դատավորների friends հանձնաժողովի և մեր is very բոլոր encouraging. բարեկամների կողմից շատ քաջալերող է։ I think that our example Կարծում եմ, որ should be մեր օրինակը learned օրինակից պետք է դասեր առնել, որպես ճանապարհային քարտեզ ընդունել նրանց համար, ովքեր դեռ պատերազմում են։ Մեր օրինակը ապացուցում է, որ խաղաղությունը հնարավոր է, չնայած երկար տևած հակամարտությանը, չնայած տառապանքին և չնայած փոխադարձ անվստահությանը։ Դա հնարավոր է, երբ կա ուժեղ քաղաքական կամք երկու կողմերի մոտ և երբ այս գործընթացին աջակցում են բարեկամ երկրները և միջազգային հանրությունը։ Եվ իմ վերջին ասելիքը վերաբերում է այս մրցանակաբաշխությանը, որն այստեղ Աբու Դաբիում է կայանում։ Ես այն խորհրդանշական եմ համարում, քանի որ բանակցությունների վերջին շրջափուլը Հայաստանի և Ադրբեջանի միջև տեղի ունեցավ այստեղ, նախորդ տարվա հուլիսին, Վաշինգտոնի պատմական գագաթնաժողովից միայն մեկ ամիս առաջ։ Այսինքն այստեղ Աբու Դաբիում մեր եղբայր Շեյխ Մոհամեդի աջակցությամբ մենք վերջնական համաձայնության եկանք խաղաղություն հաստատելու մասին և հետո այն պաշտոնական դարձրեցինք Վաշինգտոնում։ Այս խորհրդանշական պահն այսօր օդում թևածում է։ Ես կրկին երախտագիտություն եմ ուզում հայտնել բոլոր նրանց, ովքեր որոշում կայացրեցին մեզ հանձնել այս պատվաբեր մրցանակը, հեղինակավոր մրցանակը, և բոլոր նրանց, ովքեր մեզ օգնեցին հասնելու խաղաղության։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն, մեծարգո գործընկերներ։ Պատվարժան հյուրեր, տիկնայք և պարոնայք։ Այն, ինչ կատարվում է հիմա այստեղ, անհավատալի է։ Ադրբեջանի և Հայաստանի առաջնորդները միավորվել են կիսելու մարդկային եղբայրության Զայեդ պատվավոր մրցանակը՝ ի նշանավորումն Հայաստանի և Ադրբեջանի միջև կնքված խաղաղության համաձայնագրի։ Վերջին գրեթե 40 տարիների ընթացքում երբեք չէիք տեսնի խաղաղություն, Հայաստան, Ադրբեջան բառերը միասին։ Եվ նույնիսկ եթե այս բառերը միասին օգտագործվեին, դա ըստ էության կնշանակեր ինչ-որ անհավանական բան։ Ահա թե ինչու այն, ինչ տեղի է ունեցել 2025 թվականին և տեղի է ունենում հիմա, անհավանական է։ Սակայն այս արարողությունը միայն խաղաղության համաձայնագիրը տոնելու մասին չէ։ Այն նաև Հայաստանի և Ադրբեջանի կողմից այն փաստի հաստատումն է, որ հակամարտության էջը փակ է։ Հակառակ դեպքում անիմաստ կլիներ Ադրբեջանի նախագահի կամ ինձ համար գալ այստեղ և արժանանալ այս պատվին։ Սա նաև միջազգային հանրության աջակցության դրսևորում է, քանի որ որոշումը կայացվել է դատավորների կոմիտեի կողմից, որի կազմում ընդգրկված են աշխարհի տարբեր ծայրերից բարձր հարգանքի արժանացած անդամներ, և ես կցանկանայի երախտագիտությունս ու գնահատանքս հայտնել դատավորների կոմիտեին։ Հարգելի ընկերներ, ձեր որոշումն անկասկած ամրապնդում է խաղաղությունը մեր տարածաշրջանում, ինչի համար շնորհակալ ենք ձեզ։ Այս մրցանակը հիմնադրվել է Նորին Գերազանցություն Ալ-Ազհարի գերագույն իմամի և Նորին Սրբություն Հռոմի Պապի համատեղ ջանքերով։ Այս փաստը խորհրդանշում է մահմեդական և քրիստոնեական աշխարհների աջակցությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղությանը։ Տիկնայք և պարոնայք, անհավատալի բաները տեղի են ունենում, երբ կա հավատ, նվիրվածություն, տեսլական և իմաստություն։ Կարծում եմ, խաղաղության համաձայնագիրը կնքվեց, քանի որ Հայաստանն ու Ադրբեջանը հասկացան, որ հակամարտությունը պետք է դադարեցվի հիմա, հակառակ պարագայում այն երբեք չի դադարեցվի, բերելով նորանոր տառապանքներ երկու երկրներին և ժողովուրդներին։ Սակայն չնայած մարդկային եղբայրության Զայեդ մրցանակը պաշտոնապես հանձնվում է Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարներին, այն հիրավի մեր ժողովուրդների ձեռքբերումն է։ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները համարձակ քայլեր են ձեռնարկել, բայց մեր ժողովուրդների նոր ապագա ընտրելու պատրաստակամությունն է, որ իսկապես հնարավոր է դարձնում պատմական այս պահը։ Հետևաբար այս մրցանակը Նույնքան կարևոր է յուրաքանչյուր հայի և ադրբեջանցու համար, ովքեր համարձակություն են ունեցել ապավինել խաղաղությանը։ Եվ ես կցանկանայի շնորհակալություն հայտնել մեր երկու ժողովուրդներին այն ընկալման համար, որ անցյալը փոփոխման ենթակա չէ և այն մեր հնարավորություններից դուրս է։ Հետևաբար մենք չպետք է կենտրոնանանք այն բանի վրա, ինչը մենք չենք կարող փոխել։ Մենք պետք է կենտրոնանանք մեր ազգերի համար խաղաղ և բարգավաճ ապագա կերտելու վրա։ Սա հեշտ ճանապարհ չէ, որովհետև կա մեծ անվստահություն, հոռետեսություն, զայրույթ և նույնիսկ ատելություն։ Հակամարտության ընթացքում շատերը մահացել են, և շատ սգացող ընտանիքներ այժմ հետևում են այստեղ տեղի ունեցողին։ Նրանցից ոմանք, հնարավոր է, այս իրադարձությունը համարեն անտեղի, բայց տառապանքների շարունակությունը ոչ թեթևացում է, ոչ էլ հարգանքի նշան նրանց համար, ովքեր տառապել են։ Սպանությունների շարունակությունը ոչ թեթևացում է, ոչ էլ հարգանքի նշան նրանց համար, ովքեր սպանվել են, և նրանց հարազատների համար։ Խաղաղությունը բոլորի համար միակ մխիթարությունն է։ Խաղաղությունը զոհերի նկատմամբ ամենամեծ հարգանքն է։ Գերազանցություններ, տիկնայք և պարոնայք, Զայեդի մարդկային եղբայրության այս պատվավոր մրցանակը ստանալու նշանակալի առիթով կցանկանայի խորին երախտագիտությունս հայտնել Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփին, ում անձնական ներգրավվածության և խաղաղության իդեալին նվիրվածության գործոններն էին հիմնական գործոնները Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի կնքման համար, և հուսով եմ, որ մենք պատիվ կունենանք ներկա գտնվել նրան Նոբելյան խաղաղության մրցանակը ըստ արժանվույնս շնորհելու արարողությանը։ Մի բան, ինչին նա արժանի է։ Շնորհակալություն և թույլ տվեք հատուկ երախտագիտությունս ու հարգանքս հայտնել Նորին Մեծություն Արաբական Միացյալ Էմիրությունների նախագահ շեյխ Մոհամեդ բին Զայեդ Ալ Նահյանին և այս գեղեցիկ երկրի հիմնադիր հայր, երջանկահիշատակ և պատվարժան շեյխ Զայեդ բին Սուլթան Ալ Նահյանին։ Շատ շնորհակալություն։